Եվրոխորհրդի խորհրդարանական վեհաժողովի քաղաքական հարցերով հանձնաժողովի զեկուցող Ռոբերտ Վոլտերը փաստահավաք առաքելությամբ գտնվում է Ադրբեջանում։ Այսօր նա հանդիպել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ, ապա գործակալության փոխանցմամբ հանդիպան ընդհանցում երկուստեք մտքեր են փոխանակվել Ղարաբաղյան հակամարտության կառավարման բանակցությունների ներկայիս ցուցի ինչպես նաև հերանեկարների շուրջ։ Երեք նահանգիպումներ է ունեցել Ադրբեջանի խորհրդարանում, ինչպես նաև աիցելել է Ղարաբաղից հարկադիր տեղահանvastների նոր բնակության վայր։ Նշեմ, որ Զեկուցողի այցելությունների հանդիպումների մասին ադրբեջանական լրատվամիջոցները ավելի շատ հաղորդում են ադրբեջանցի պաշտոնյաների ասասները, քան Զեկուցողի խոսքերը։ Ամեն դեպքում, թեկուս համառոտ մեջբերումներով, նույն աղբյուրի փոխանցմամբ, խորհրդարանում կայացած հանդիպումներում Ռոբերտ Ոල්տերը նշել է, որ ԵԽԽՎ-ն իրեն հանձնարարել է Ղարաբաղի հակամարտության հարցով զեկույց պատրաստել, ինչը առաջացրել է ԵԽԽՎ-ում Հայաստանի պատվիրակության դժգոհությունը։ Նա նշել է, որ հայաստանը անը ցանկանում է, որպեսզի զեկույցը պատրաստի ԵԱՀԿ-ի Մինսկի խումբը։ Ռոբերտ Ոල්դերնայը ասել է, որ հակամարտությունը հարկ է կարգավորել ելնելով միջազգային իրավունքի նորմերից եւ սկզբունքներից։ Իսկ փախստականների հետ հանդիպմանը ԵԽԽՎ-ի ներկայացուցիչները ափսոսանքով նշել են, որ հարկադիր տեղահանvastների խնդիրները դեռ մնում են չլուծված, իենց համար կարևոր է ճանոթանալ փախստականների կյանքի պայմաններին։ Եվ նշել են, որ հակամարտության շուտափույթ ղեկավարումը փահստականներին հնարավորություն կտա վերադառնալ իրենց տները։ Հիշեցնեմ, որ Զեկույցը վերնագրված է, այսպես, «Լեռնային Ղարաբաղում եւ Ադրբեջանի մյուս գավյալ տարածքներում բռնությունների աճ»։ Այս ձևակերպումով Ղարաբաղը եւս փաստորեն դիտարկվում է որպես Ադրբեջանի գավյալ տարածք, իսկ ՀԽՍՀ-ում Հայաստանի պատվիրակությունը հայտարարել է, թե բոյկոտում է Զեկույցի պատրաստման գործընթացը։ Ղարաբաղի վերաբերյալ զեկույց պատրաստելու հարցը ԵԽԽՎ-ի քաղաքական կոմիտեն քննարկել է անցյալ տարի աշնանը, քվեարկությամբ զեկուցող նշանակելով բրիտանացի Պատգամավոր Ռոբերտ Ոල්թերին։ Հիշեցնեմ նաև որ նախկինում եւս Ղարաբաղի եւ գravel տարածքների իրավիճակի մասին ԵԽԽՎ-ում զեկույցներ են պատրաստվել, տարբեր տարիներին զեկուցողներ են եղել Դեյվիդ Ադկինսոնը, Գորան Լենմարկերը, Թերի Դևիսը, բայց ոչ մի զեկույցի վերնագրում չկար Լեռնային Ղարաբաղում եւ Ադրբեջանի մյուս գravel տարածքերում ձևակերպումը։